ուրեմն մենք Արարատից ենք, լավ ասենց։ Մենք Արարատից ենք, ուրեմն եկել ենք նախ աջակցենք մեր կաթողիկոսին, երկրորդ հերթին նահա սենց հարց կա, որ դիմում եմ Նիկոլ Փաշինյանին, մեկ էլ գլխավոր դատախազին։ Ուզում ենք մի հատ սենց բան ասենք, այդ ոնց է, չեղած տեղը գործ եք հարուցում մարդկանց վրա, Գագիկ Ծառուկյանի եղածն եք հափշտակում, Սամվել Կարապետյանի եղածն եք հափշտակում, մարդկանց մյուս աջակիցներին ընդդիմադիր բռնում եք, փակում եք։ Այսօր հենց հիմա Արարատ քաղաքի քաղաքապետը մարդասպանության հոդվածով աշխատում է համայնքի պետ, իր առաջի տեղակալը ինձ տվել է 1,5 միլիոնի վնաս, ապրում ենք մենք հանրակացարանում, հիմա իմ հարևանուհիների հետ եմ եկել, ընդհանուր գույքը, որը նստած է քաղաքի բալանսի վրա, փակված է։ Ես հիմա Ուժեղ Հայաստանի աջակիցներից եմ, ես եկել էի ստեղ, որ մի հատ Նարեկ Կարապետյանին տենա, ես անձամբ մի հատ դիմում էի գրել գցել Նարեկ Կարապետյանին, թեպետ նկարել եմ էլ, որ այդ դիմումը ես գցել եմ Բաղրամյան 26-ում, ինձ թվում է, որ ասենք այդ դիմումը չի հասել այդտեղ։ Հիմա ես 2 տարի է, այդ ունեմ այդ քայլի, ընդհուպ մինչև հակակոռուպցիոն գրել եմ, գլխավոր դատախազին էլ գրել եմ, միշտ նույն պատասխաններն եմ ստանում։ Այսինքն կա պաշտոնի չարաշահումներ, կա մարդկանց վրա ծանր հոդվածներ, այդ մարդիկ բան են անում, այդ ոնց էլա Լեննականի քաղաքապետի վրա մի հատ բռնին թողին նույն գործով, հետո նորից ընդունվավ, ինքը ընտրվավ որպես քաղաքապետ Վարդան Ղուկասյանը, այդ մարդուն նորից բռնին, հանին, բերին, դատին, նորից հիմա տվել են տնային կալանք, թե ինչ չեմ իմանում։ Համենայն դեպս ես ուզում եմ ասեմ, Նիկոլ Փաշինյան գլխավոր դատախազ, ես այս հարցը ազգային ժողովը բարձրացնելու եմ ու ասում եմ, ինչը որ ձեր ԿՊԱ-ականներին, ինչը որ մենք ապրում ենք մեր հանրակացարանում, տեղաշարժի իրավունքները արգելափակված է, երկու անհատ են տվել, կուխնյա, սանուզել, սաղ փակ է, մենք չենք իմանում արդեն ոնց անենք, ապրում ենք 10 քառակուսուն մեջ։ Խնդրեի, որ մեր հարևանները